Հարգելի հայրենակիցներ, ինչպես եւ սպասվում էր, կյանքի խոսք աղանդի մոլի երկրպագու Նիկոլան Հողը եւ իրեն ենթակա քննչական կոմիտեն եւ դատական իշխանության որոշ ներկայացուցիչներ ամեն ինչ անելու են, որպիսի տապալեն 2026 թվականի փետրվարի 16-ից 19 ավստրիական Սանկտ Փյոլեն քաղաքում կայանալիք եպիսկոպոսած ժողովը, հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսած ժողովը, որից Նիկոլան Հողը սարսափում է, քանի որ ինքը շատ լավ գիտի, որ այդ 57 եպիսկոպոսներից, ովքեր հիմնականում ներկայացնում են հայ առաքելական սուրբ եկեղեցին, մեծ մասը, պարզ մեծամասնությունը կրկնեմ, կանգնած են հայոց վեհափառի կողքին, եւ այնտեղ ընդունվելիք որոշումները կարող են ուղղակիորեն ապտակ դառնալ Նիկոլան Հողի համար, եւ ինքը փորձում է հիմա ամեն ինչ անել, որպեսզի հայ առաքելական սուրբ եկեղեցու եպիսկոպոսած դասի ներկայացուցիչներից շատ-շատերը չկարողանան մեկնել Ավստրիա։ Ինչ է ինքը անում։ Կոպտորեն խախտելով Սահմանադրության 17-րդ հոդվածը, որի համաձայն եկեղեցին անջատված է պետությունից, Նիկոլան Հողը իր գրպանային դատավորներով եւ իրեն ենթակա քննչական կոմիտեով եւ այնտեղ աշխատող քննիչներով փորձում է խայտարակ հակաեկեղեցական գործընթացի մեջ մտցնել, անպատվաբեր կրկնում եմ գործընթացի մեջ նաև մտցնել վերը նշված ուրեմն իրավապահ եւ դատական իշխանության ներկայացուցիչներին։ Դուք ինքներդ գիտեք, որ մասսացիոնի թեմի առաջնորդին հանելուց հետո ինչ որ մի դատավոր ԲԴԽ-ի անդամ շատ արագ ավրալ կերպով որոշում են տունել, որ որպես հայցի ապահովման միջոց պետք է ուրեմն վերականգնի պոռնկաբարո, իդեպ նշեմ, որ նրա պոռնկաբարոյությունը բարձրաձայնել են հակաեկեղեցական ուժերը դեռ 2018 թվականին Արման Սարոյանին մասսացիոնի թեմի առաջնորդի պաշտոնում, որը իհարկե բացարձակ ոչ դատական իշխանության, ոչ էլ որևէ իրավապահ համակարգի ներկայացուցիչի գործն է։ Սակայն հիմա, քանի որ Սանկտ Փյոլենում նախատեսված է եպիսկոպոսատ ժողով, Նիկոլան Հողը որոշել է որոշ եպիսկոպոսների ուղղակի պատանդ վերցնել եւ թույլ չտալ մեկնելու Սանկտ Փյոլեն։ Ինչ են արել։ Հիմա Գերագույն հոգևոր խորհրդի անդամներին, ովքեր կոչ են արել կաթողիկոսին ուրեմն դուրս շպրտել հայ առաքելական սուրբ եկեղեցուց, այսինքն կարկալույց անել Արման Սարոյանին, նախկինում ուրեմն չեմ էլ ուզում այդ սրբազան բառը սրա նկատմամբ օգտագործել, ամեն դեպքում Նիկոլե Արմանչիկին, հիմա որոշել են, որ իբր թե դատարանի որոշումը ուրեմն չի կատարել Գերագույն հոգևոր խորհուրդը եւ հայ առաքելական սուրբ եկեղեցին եւ որոշել են հիմա հրավիրել եպիսկոպոսներին ուրեմն հարցաքննության։ Բոլորիս էլ շատ լավ պարզ է, որ այդ անպատվաբեր գործի արդյունքը պետք է լինի, որ այս մարդկանց նախ արգելելու են Հայաստանը լքել, փորձելով առաջնայինը ուրեմն թույլ չտալ նրանց մասնակցելու եպիսկոպոսատ ժողովին։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի հայ առաքելական սուրբ եկեղեցու եպիսկոպոսած դասի ներկայացուցիչներ, ովքեր հիմա ենթարկվելու են հալածանքների եւ հետապնդումների, կոչ եմ անում ձեզ եւ կոչ եմ անում վեհապար հայրապետին անպայման կազմակերպել Սանկտ Փյոլենում տեղի ունենալիք եպիսկոպոսատ ժողովը, իսկ այն բոլոր եպիսկոպոսներին, ում Նիկոլան Հողի բանդոկրատիան կարգելի մեկնել Ավստրիա, նրանց թույլ տալ օբյեկտիվ պատճառներով, որպեսզի միայն նրանք մասնակցեն եպիսկոպոսատ ժողովին հեռավար կարգով, քանի որ Նիկոլը փորձելու է նրանց թույլ չտալ դուրս գալ Հայաստանի Հանրապետությունից։ Ինչպես նաև խորհուրդ եմ տալիս եւ խնդրում եմ եպիսկոպոսած ժողովի ուրեմն կազմակերպիչներին նաև թույլ տալ փաստաբանների միջոցով հետագայում կրկին օբյեկտիվ պատճառաբանությունները հաշվի առնելով եպիսկոպոսատ ժողովի քվեարկություններին արդեն հետագայում մասնակցել նաև այն 4 եպիսկոպոսներին եւ արքեպիսկոպոսներին, ովքեր Նիկոլի բանդոկրատիայի պատճառով հիմա գտնվում են բանտերում
Միքայել Սրբազանը, Բաքրատ Սրբազանը, Աշակ Սրբազանը, Մկրտիչ Սրբազանը։ Իսկ հնարավորինս եպիսկոպոսատ ժողովը պետք է անպայման ուրեմն կազմակերպել եւ թող այնտեղ գտնվող եպիսկոպոսները իրենց վերաբերմունքը արտահայտեն այն խուլիգանական գործողություններին, որը իրականացնում է աղանդավոր Ղզիկ Նիկոլը հայ առաքելական Սուրբ եկեղեցու եւ նրա հոգեվոր դասի դեմ։ Իդեպ նաեւ նշեմ, որ անընդհատ հայտարարող, որ ինքը հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետ խնդիրներ չունի եւ իր խնդիրը ուրեմն հայ առաքելական եկեղեցու վերնախավն է եւ կոնկրետ կաթողիկոսն է, այս զառանցանքները արտաբերող Նիկոլը եւ նրան հավատացողները թող իմանան, որ ինքը իր այս գործողություններով ցույց է տալիս, որ ինքը հենց դեմ է հայ առաքելական Սուրբ եկեղեցուն եւ իր հակաեկեղեցական քաղաքականությունը փորձում է քողարկել կաթողիկոսին կամ որոշ եպիսկոպոսների ուրեմն թիրախավորելով